Ես ուզում էի, պարոն նախագահ, հարցնել ռուս-ուկրաինական պատերազմի մասով, արդյոք դուք կանխատեսումներով ձեզ մոտ է կայուն հրադադարը, բանակցություններ են ընթանում եւ նաեւ հրադադարի պարագայում, հա, այդ ճակատում Ռուսաստանի թեթևանալու պարագայում ինչ է սպասվում Հայաստանին։ Նայեք, սկզբից Ռուսաստանի վրա ճնշումը չափազանց մեծ էր եւ արևմուտքի գնահատականներով, չափազանց մակերեսային գնահատականներով Ռուսաստանը այս մի քիչ էլ ճնշենք կփլվի։ Հիմա ես ուղղակի չէի հասկանում, թե ոնց են իրենք պատկերացնում, որ հնարավոր է մեկուսացնել մի երկիր, որը աշխարհի 14% մայր ցամաքն է կազմում։ Ուղղակի անհնար է։ Մեկը Ռուսաստանի սահմաններին որ նայեր, պետք է հասկանար, որ այդ երկիրը մեկուսացնել չես կարող։ Դու քեզ ես մեկուսացնելու 14% մայր ցամաքի բնական հարստություններից։ Եվ այդպես եղավ։ Հիմա հետաքրքիր է, որ Ռուսաստանի ընկալումը այս պատերազմի երրորդ տարվա տարին է արդեն, եւ Ռուսաստանի ընկալումը լրիվ ուրիշ է։ Ռուսաստանը այս վիճակում դուրս է եկել ավելի բարձր, ասենց տոփ աշխարհաքաղաքական կենտրոնի երկրի կարգավիճակի մեջ է դուրս եկել։ Ասենց կարող է պարադոքսալ թվա, բայց Ռուսաստանը ցույց տվեց, որ ինքը գրեթե ասենց պրոքսի պատերազմը ՆԱՏՕ-ի հետ հաջողությամբ վարում է, եւ դա Ռուսաստանի ընկալումը ամբողջ աշխարհում լրիվ ուրիշ մակարդակի բերեց։ Մեկ-մեկ լինում է, չէ, որ ինչ որ թվացյալ վատ բանը միգուցե շատերի համար անսպասելի ձևով բերում է լրիվ այլ կարգավիճակի, այդպես եղավ։ Հիմա հաջողության կհասնեն թե չէ այս վերջի այս փուլը բանակցային, շատ դժվար է լինելու։ Ես հակասությունները այնքան շատ են։ Հիմա այդ չորս մարզը, երկու հանրապետություն, մի հատ մարզը ընդգրկված են Ռուսաստանի սահմանադրության մեջ եւ ընդգրկված են Ուկրաինայի սահմանադրության մեջ։ Ակնհայտ է, որ Ուկրաինան չի կարողանալու դրանցից հրաժարվի, Ռուսաստանը երբեք դա չի անելու։ Հիմա ամենից շատը ինչ որ տեսնում եմ, հնարավոր է, որ սառեցվի այս շփման գծով։ Բայց նույնիսկ սառեցվելը առանց հստակ երաշխիքների, որ Ուկրաինա երբեք ՆԱՏՕ-ի անդամ չի լինելու, չեմ կարծում, որ Ռուսաստանը դրան գնա։ Եվ ինչ որ միտեղ էլ իմ տպավորությունը այնպիսին է, որ հիմա բոլորը ուզում են ցույց տան, որ շատ ավելի են հակված բանակցությունների, քան իրականում հակված են։ Եվ հատկապես ուկրաինական Տրամպի որոշ հայտարարություններից հետո այստեղ ակնհայտ է, որ ասենց մրցակցություն է գնում, թե ով է ավելի շատ ուզում, որ հաստատվի խաղաղություն։ Բայց պրոբլեմները սրա մեջ է, հակասությունները չափազանց մեծ են։ Եվ իրենց համար դժվարությունը եվրոպացիների համար եւ ինչի են մի քիչ նյարդացած, հատկապես ֆրանսիացիք եւ բրիտանացիք, որովհետեւ սկզբում հայտարարությունները անպանգորքոր հայտարարություններ էին։ Ասենց ասում էին, որ պետք է ստրատեգիական պարտության մատնվի Ռուսաստանը։ Սա էին ասում։ Եվ ընդհանրապես մի անգամ ասել էի ես վերջին մամուլի ասուլիսի ժամանակ, որ Եվրոպան ունի լուրջ առաջնորդության ճգնաժամ։ Մարդիկ սենց օրվա ոնց որ լայքերով բանով են ապրել։ Մի քանի տարի սենց առաջ մտածող չկա։ Այս պահին ընտրությունից ընտրություն կամ ինչ որ երևի շաբաթային վարկանիշային ինչ որ չափագրումներ եւ փորձել անընդհատ ինչ որ դուր գալ, դուր չգալ, սա հնարավոր չի։ Այս քաղաքականությամբ հնարավոր չի առաջ շարժվել։ Եվ երբ համեմատում ես հիմա այդ վիճակը Եվրոպայում, օրինակ, Չինաստանի հետ, Չինաստանի նախագահը, ոնց ասեմ, համեմատության եզրեր չկա, կամ Ռուսաստանի նախագահի հետ համեմատության եզրեր չկա ստրատեգիական մտածելակերպի տեսանկյունից եւ ավելի հեռանկարի վրա ուղղված հայացք։ Ոչի չկա համեմատության եզրեր։ Սա իսկապես առաջնորդության ճգնաժամ է Եվրոպայում։ Ես հիմա այդ լավատեսությունը դեռ չունեմ։ Ինչ որ մի պահ կաղնելու է, որովհետեւ կողմերը միշտ հոգնում են պատերազմից, եւ մի պահ գալիս է, որ այդ մոտիվացիան կաղնելու ավելի մեծ է լինում, քան շարունակելու մոտիվացիան, բայց մոտեցումները չափազանց սենց տարբեր են, այսպես։ Ոնց պիտի բերեն, իմի բերեն, դժվարանում եմ ասել, բայց սառեցումը ինչ որ հնարավոր եմ տեսնում։ Ինչ որ մի գծի վրա սառեցումը։ Դա ավելի շատ կախված կլինի Ռուսաստանից արդեն, կհամաձայնվի թե ոչ։